Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armen Press լրատվական գործակալության մամուլի կենտրոնում։ Այսօր հյուրընկալել ենք սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի ղեկավար Գյորգի Ավետիսյանին։ Բարև ձեզ, պարոն Ավետիսյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Մենք այսօր խոսելու ենք սննդամթերքի շուկայի, մասնավորապես մսամթերքի շուկայում իրականացվող վերահսկողական աշխատանքներից։ Պարոն Ավետիսյանին կխնդրենք ներկայացնել մանրամասներ։ Պարոն Ավետիսյան, այս օրերին Արցախից Հայաստան կենթանիների և մսեղիքի տեղափոխման գործընթացի հետ կապված վերահսկողական աշխատանքներ էին կատարվում։ Ինչ արդյունքների մասին կարող ենք խոսել։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Երևի հոկտեմբերի 11-ից սկսած, 11-ին կամ 12-ին իմ նախաձեռնությամբ հրավիրվեցին անասնաբուժ մասնագետներ տարբեր ոլորտներից, թե գիտական, կրթական, հասարակական կազմակերպություններից, և ոլորտում գործող լավագույն մասնագետներին ներգրավեցինք, ինչպես նաև էկոնոմիկայի նախարարության աշխատակիցներին ներգրավեցինք և ստեղծեցինք աշխատանքային պլան, որով պետք էր շարժվել պատերազմական ժամանակահատվածում, հաշվի առնելով, որ կենթանիները կարող էին հիվանդ լինել և կարող էին տարբեր կենսաբանական դիվերսիաներ տեղի ունենալ։ Այդ ամեն ինչը հաշվի առնելով, պլանը ստեղծեցինք համագործակցելով ոստիկանության և Սյունիքի մարզպետարանի հետ, մենք համատեղ էկոնոմիկայի նախարարության հետ դրված կետերը, որ կային, հա, ճանապարհային, այնտեղ նաև մեր մասնագետներին ներգրավեցինք, որոնք իրականացնում էին ճանապարհին հետազոտություն, թե արդյոք ինչքան և ինչ կենթանիներ են գալիս, մտնում Հայաստանի Հանրապետության տարածք, ֆիքսում գրանցում էինք այդ ամենը և իմանալով, թե որտեղ են տանում, արդեն տեղում էկոնոմիկայի նախարարության մասնագետները իրականացնում էին անասնաբուժական միջոցառումներ, սկսել ենք առաջին հերթին դաբախ հիվանդության պատվաստումից, ինչպես նաև արուն ենք վերցնում բրուցելոս հիվանդության նկատմամբ ստուգում իրականացնելու համար։ Այդ մեր համատեղ և օպերատիվ միջոցառումները թույլ տվեցին ձերս պահել անասնահամաճարակներից, հարկ աստծո, այս պահի դրությամբ որևէ հիվանդ կենթանի չունենք մանավանդ այնպիսի վտանգավոր հիվանդությունով, վտանգավոր տնտեսական առումով, հիվանդությունով, ինչպիսին է դաբաղը։ Միջոցառումները շարունակվում են, այդ բոլոր կենթանիները կպատվաստվեն նաև այլ պետական պատվերով նախատեսված հիվանդությունների նկատմամբ։ Շատ լավ, բացի այն, որ Հայաստան մտնող գլխաքանակն եք հաշվառել, նաև այնտեղ, որտեղ տարվել են անասնաբուժական միջոցառումներն իրականացվել, իրացման ցանցերում աշխատանքներ կատարել եք, որպեսի հասկանաք բաց թողումները շղթայից եղել են, թե ոչ, և եթե այո, ինչ բացահայտումներ եք ունեցել։ Դենայք, իրացման ցանցում մենք արդեն հուլիսից սկսած վերահսկում ենք, որ սպանդանոցային ծակման մսեղիք լինի, և կարող ենք ասել, որ Երևանում այդ հարցը Երևանի սուպերմարկետներում, մեծ խանութներում, փոքր խանութներում այդ հարցը կարող ենք ասել լուծված, այդ մասով սպանդանոցային ծակման միս է միայն վաճառվել, բայց ունենք խնդիր, որը կոչվում է բակային վաճարկ, այսպես ասած, չգրանցված վաճարկ, որը մեր վերահսկողությունից դուրս է, և մենք իրավասություն չունենք իրականացնելու այդ վերահսկողությունը որևէ ձևով, օրենքով մեր վրա այդ լիազորությունները դրված չի, դրա համար միշտ կոչ ենք անում, որ փողոցում վաճառվող մեքենաների թափքից և այլն վաճառվող մսեղիկ չգնեն։ Խոսել ենք նաև անասնաբուժների հետ, որոնք պետք է իրազեկումը իրականացնեին, այդ խնդիրը կա ցավոք, և այդ խնդրի լուծումը չգիտեմ ինչպես պետք է լինի, մենք ավելի սերտ աշխատենք տիմերի հետ հասկանալու համար, թե ինչպես ձերս պահենք մարդկանց նման կենթանական ծակման մթերքներից, ոչ միայն մսին է վերաբերվում, այլ ձկին,
կատնամթերքին եւ թռչնամասին հավկիտներին եւ այլն, կենտրոնական ցակման բոլոր մթերքներին։ Դուք նշեցիք, որ Երևանում գոնե կարող ենք ասել, որ խնդիրը գրեթե լուծված է եւ բացառվում են չստուգված մսեղիքի վաճառքը, իսկ մյուս քաղաքներում, հանրապետության այլ հատվածներում իրացման ցանցերում ի՞նչ պատկեր ունենք։ Ունենք, նայեք, այն մարզերում, որտեղ որ սպանդանոցների քանակը բավարար չէ, այն մարզերում կարող են խանութներում հայտնվել, այս վերջերս կիրառել ենք նաև վարչական վարույթներ այդ խանութների նկատմամբ, իսկ այն մարզերը, որոնք ամբողջությամբ համալրված են եւ հասանելի են սպանդանոցները, այդ մարզերում նույնպես այդ խնդիրը կարելի ասել լուծված է, մեր ռեսուրս ինչքան ներում է, ինչքան հասցնում ենք խանութներ այցելել, չեմ բացանում, որ կարող են մեր այցելությունից հետո նաև խանութի աշխատակիցները փորձեն ինչ-ինչ մեքենայացումների դիմել եւ վաճառել ոչ սպանդանոցայինից, դա էլ չենք բացառում, բայց ամեն դեպքում մենք ժամանակ առ ժամանակ այդ վերահսկողությունը իրականացնելու ենք եւ վերջնական լուծում տանք դրան։ Իսկ հայտնաբերված դեպքերը, վարույթները, ինչ քանակ են, անհանգստացնող են։ Անհանգստացնող չեն, շատ չեն, մենք մոտ 100,000 դրամի չափով տուգանքներ են կիրառում, կարծում եմ դա բավարար գումար է, որ խանութի աշխատողները հասկանան եւ խանութների սեփականատերերը հասկանան, որ պետք չէ գնալ նման քայլերի, որ չտուգանվեն։ Այն ծավալը կենթանիների մսամթերքի, որ Արցախից եկավ այս օրերին Հայաստան, մեր տեսչական մարմնի ռեսուրսները բավարար համարում եք, որպեսզի լիարժեք վերահսկողություն իրականացվի։ Նայեք, այդ ծավալը, որ մենք տեսել ենք, այսինքն հնարավոր է եղել հաշվարկել, մոտ 10,000 է, 9,600-ից քիչ ավել, գլխականակի մասին է խոսքը, այո, որից 4,500-ը դա խոշոր եղջերավոր կենթանիներ են, մոտ 5,000 մանր եղջերավոր, մի 140 խոզ եւ 60 ձի։ Իհարկե մեր ռեսուրսները չեն բավարարի, դրա համար մենք սերտ համագործակցում ենք Էկոնոմիկայի նախարարության հետ, անընդհատ կապի մեջ ենք փոխնախարար Տիգրան Գաբրելյանի հետ օրեկան մի քանի անգամ եւ անասնաբուժների միջոցով, գյուղ ծառայությունների պոակի անասնաբուժների միջոցով նաեւ հիմա գյուղերում փորձում ենք նաեւ ճշտումներ անել, որովհետեւ մեր կարծիքով սա այն թիվը չի, որ պետք է լիներ, եւ կլինեն կենթանիներ, որոնք բերվել են սարերով, դաշտերով եւ մեքենայով չեն բերել եւ կարող են մեր աչքից վրիպած լինեն այդ կենթանիները։ Ամեն դեպքում այս պայդրությամբ նաեւ այդ ճշտումներն ենք անում թվականակի եւ ավելացումները, ավելացված կենթանիները անընդհատ պատվաստվում են, ջերմաչափվում են, նայում են կլինիկական նշանները եւ փորձում ենք թույլ չտալ, որ այդ կենթանիները հիվանդանան։ Ամեն դեպքում որևէ կառույց միայնակ սա չէր կարող անել, մենք նաեւ այդ ընթացքում ոստիկանության հետ ենք համագործակցել, համակարգված աշխատանք ենք կատարել։ Այս օրերին մասնագետները նշում էին, որ հողային, բնական, օջախային ինֆեկցիաները կարող են գլուխ բարձրացնել, ինչի հիման վրա է այս մտահոգությունները եւ ունենք նման դեպքեր։ Այս օրերին ի նկատի ունեն երևի աշտանային եւ ձմեռային այդ ժամանակահատվածը, երբ որ խոտի քանակը բավարար չէ, բայց մարդիկ ստիպված են լինում կենթանիներին հանել արոտ, այս դեպքում հողային ինֆեկցիաները կամ բնական օջախային ինֆեկցիաները կարող են գլուխ բարձրացնել, այս պայդրությամբ չունենք նման դեպքեր։ Հողային ինֆեկցիաները, որոնք տարածված են մեզ մոտ, դա խշխշան պալար հիվանդությունն է եւ սիբիրախտը, որի նկատմամբ պետպատվերի շրջանում իրականացվում են պատվաստումներ, պատվաստված կենթանիները չեն վարակվում, դրա համար ստեղ մի քիչ այլ պատկեր ունենք։ Բնական օջախային հիվանդությունների դեպքեր դեռ չենք գրանցել, հուսով ենք չենք գրանցի։ Շատ լավ, եթե թեմայի այս հատվածը ամփոփենք, անասնահամաճարակային իրավիճակը հանրապետությունում ընդհանրապես ինչպես է գնահատում։ Կայուն եւ վերահսկվող։
Շատ լավ։ Իսկ սահմանամերձ բնակավայրերում իրազեկման ինչ աշխատանքներ է կատարում բնակիչների հետ։ Ոչ միայն սահմանամերձ, այլ նաև բոլոր բնակավայրերում մենք անասնաբուժների միջոցով փորձում ենք շրջայցեր իրականացնել և հասկանալ, բերված են կենդանիները թե ոչ, և առաջին աշխատանքը, որ տարվում է, դա պարտադիր պատվաստում իրականացնել, այսինքն մարդկանց իրազեկել, որ այդ կենդանիները, որոնք բերվում են, պոտենցիալ կարող են վտանգ հանդիսանալ, և հետևաբար հորդորում ենք ժամանակին տեղեկացնել, որ կարողանանք իրականացնել նաև պատվաստումները։ Այս շրջանում Հայաստանի պետական կառույցները օգնության ձեռք են մեկնում նաև Արցախի, իրենց գործընկերներին ձեր գերատեսչությունը համագործակցում է Արցախի համապատասխան կառույցների հետ, և ինչ համատեղ ծրագրեր, քննարկումներ, խնդիրներ եք վերհանում։ Մենք անընդհատ ենք համագործակցել, մի քիչ կարող եմ նաև գլուխ գովալ, ես ունեմ նաև շնորհակալագիր համագործակցության համար, թե Արցախի գյուղնախարարի կողմից և թե Սննդի անվտանգության պետական ծառայության պետի կողմից։ Մեր համագործակցությունը եղել է անընդհատ, մենք անընդհատ կապի մեջ ենք եղել նաև պատերազմական ժամանակահատվածում, հնարավորինս ենք կապի մեջ եղել, որովհետև իրենք էլ էին առաջնագծում գտնվում։ Պատերազմական իրավիճակի, այսպես ասած, ավարտից հետո մենք զրուցել ենք հեռախոսով, մենք և ես հայտնել եմ մեր պատրաստականությունը ոլորտում օգնել և հնարավորինս աջակցել, որ արագ կարողանան վերադառնալ հունի մեջ։ Այնտեղ ինչ մտահոգություններ կան այս խառը իրավիճակում, որ փորձելու եք իրենց կողքին լինել, աջակցել։ Մտահոգությունները հենց այդ հիվանդությունների բռնկումներն են, որովհետև մենք գիտենք, որ բավականին մեծ քանակությամբ անկած կենդանիներ կան անտառներում, դաշտերում, այդ հարցով պետք է օգնենք, ինչպես նաև պետք է օգնենք սննդի անվտանգության վերահսկողության մասով, թեկուզ ռեսուրսով օգնենք նաև, որ կարողանանք զերծ պահել թունավորումներից և զոհանոս հիվանդություններից։ Իսկ պատվաստանյութերի հետ կապված։ Դե այդ դեռ ճշտման կարիք ունի, որովհետև մենք, ես առաջարկել եմ ամեն դեպքում, պատվաստանյութեր Արցախի Հանրապետությունը ձեռք բերել է այս տարի, ունեն իրանք պատվաստանյութեր, չեմ կարծում, որ մնացած չլինի, բայց ամեն դեպքում այդ բոլոր հարցերով, եթե ինչ-որ խնդիրներ լինեն, մենք անընդհատ կապի մեջ ենք և կարողանանք ինչ-որ օգնություն ցուցաբերել ամեն դեպքում։ Իսկ կան առաջնահերթ խնդիրներ, որ ձեզ դիմել են և հիմա գործնական աշխատանք։ Դեռ չեն դիմել, դեռ շնորհակալություն են հայտնել առաջարկության համար և իրենք էլ պետք է հասկանան իրավիճակը ինչպիսին է, որ դրանից ելնելով նաև դիմեն կամ չդիմեն մեր օգնությանը։ Այսինքն հիմա իրավիճակային գնահատում է այնտեղ։ Այո, այո։ Շատ լավ։ Մենք խոսեցինք սպանդանոսների մասին, եթե կարելի է մի փոքր մանրամասնեք, հիմա ինչ փուլում է, որ մարզերում որքան ունենք արդեն, ինչ ներդրումներ են արվել այդ ուղղությամբ։ Այս պատերազմական ժամանակահատվածում իհարկե ներդրումները մի քիչ թուլացան, աշխատանքները այդ նույն տեմպերով չգնացին, ինչպես գնում էին, ասենք, օգոստոս ամսին կամ սեպտեմբեր։ Ունենք այս պահին 72 սպանդանոց, որոցից 38-ը ծառայություն են մատուցում, մնացածը ներտնտեսային սպանդանոցներ են։ Ունենք ևս 2 հատ շարժական սպանդանոց, երկուսն էլ ըստ ներդրողների պատրաստում են դեռ ներկրել։ Մենք Երևանում 5 սպանդանոց ունենք, Արագածոտնում 6, Արարատում 9, Կոտայքում 21, Արմավիրում 9, Գեղարքունիքում 5, Լոռիում 7, Շիրակում 2, Սյունիքում 3, Տավուշում 4, Վայոցձորում 1։ Իսկ մարզերում նախապես գնահատված կարիքները հաշվի առնելով, սպանդանոցների այս քանակը, որ մենք ունենք, բավարար է։ Քանակով չենք որոշում, որովհետև մենք հայտարել ենք, որ 70-ից 80 սպանդանոցը ամբողջությամբ բավարար է, որ երկրի կարիքները փակի, սակայն բացի թվից նաև հասանելիության հարց ունենք, հա, ստեղ նաև Շիրակում 2 սպանդանոց ունենք, որը բավարար չի, Վայոցձորում
մեկը ճիշտ կլինի եւս մեկ մի սպանդանոց առնվազն կառուցին, դեղ համ տարածքն է փոքր, համ գլխականակն է քիչ, բայց երկրորդ սպանդանոցի առկայությունը թույլ կտա մրցակցություն նաեւ ապահովել, որ խանութները եւ գյուղացիները չտուժեն, հա, այս դեպքում։ Սյունիքում դեռ կան կառուցվող եւ կա դրա կարիքը, մնացած տեղերում կարելի ասել հասանելիությունը բավարար է։ Մենք դեռ 25 սպանդանոց ունենք, սպասում ենք, որ հայտ կա այդպեսի, հա, կա բացի հայտից կան նաեւ կառուցման պրոցեսում եւ ներքին հարդարման պրոցեսում 25-ը հիմա այս ընթացքի մեջ են, հա, 72-ին բացի այդ սեպտեմբերի 25-ի դրությամբ ունեցած մեր տվյալների համապատասխան։ Քանի որ կորոնավիրուսի հաղթահարման ուղղված սանիտարահիգենիկ նորմերի խախտումների հետ կապված տեսչական մարմինը նաև ակտիվ շարունակում է իր վերահսկողական աշխատանքները, վերջին ձեր այցելությունները, սննդի կետերը ինչի մասին են խոսում, արդյոք տնտեսվարողները արդեն հակված են ավելի շատ պաշտպանելու այդ կանոնները։ Տնտեսվարողներ կան, որոնք ավելի շատ հակված են, տնտեսվարողներ կան, որոնք մտածեցին, որ կարելի է մի քիչ թուլացնել։ Ամեն դեպքում մենք առաջի այս արտակարգ իրավիճակից հետո, երբ որ արդեն կարանտինային դրություն հայտարարվեց, դրանից հետո առաջին խախտման դեպքում հայտարարում ենք նկատողություն, երկրորդ դեպքում, եթե երկրորդ անգամ մտնենք նույն տնտեսվարողի մոտ և տեսնենք նույն խախտումները, այդ դեպքում կիրառենք 150-ից մինչև 500 000 դրամ տուգանք։ Իսկ ասեք, այդ միտումը թուլացնելու կանոնների պահպանության հետ կապված, որ մարզերում եք ավելի շատ նկատում։ Մարզային վերլուծություն չենք արել, որովհետև մեզ ինձ առաջին հերթին հետաքրքրում է ընդհանուր պատկերը, այս մարզերով վերլուծություն չենք անել ու կարծում դրա կարիքը չկա նաև անելու։ Շատ լավ։ Եվ վերջին հարցը տոնական օրերի հետ կապված, մորթը ավելի շատ է նախատեսվում դեկտեմբերին, վստահ եմ վերահսկողական աշխատանքներն ավելի են ավելացվելու, ինչ եք նախատեսում այդ ուղղությամբ։ Մենք ամեն տարի խստացնում ենք դեկտեմբեր, հունվար ամիսներին վերահսկողությունը և հերթապահություն ենք նաև սահմանում, բայց մենք մի խնդիր ունենք, որի մասին խոսեցի արդեն, դա էլի բակային փողոցներում վաճառվող մսերիկն է, որը մենք չենք կարող վերահսկել, ամենամեծ խնդիր այդտեղ է և ցույց է տալիս ժամանակը, որ այդ դեպքում մենք թունավորումներ ունենում ենք նաև տնայինական պատրաստված, հա, տարբեր աղցաններից, չգիտեմ, պահածոներից եւ այլն, դրա համար միշտ կոչ ենք անում հասարակությանը, որ զգոն լինեն եւ չնախատեսված տեղից կասկածելի մսերիկ չգնեն, մանավանդ որ կարող են իրենց խաբել սատկած կամ չգիտեմ հոգեվարքի վիճակում կամ հիվանդ մորթված կենդանին առողջի տեղ վաճառելով և դրանով իսկ վտանգելով սպարողի և սպարողի ընտանիքի առողջությունն ու կյանքը։ Այսինքն այս փուլում կարող ենք ասել, որ փողոցային առևտրի հետ կապված համայնքներն ունեն անելիք և մյուս կողմից էլ բնակիչները պետք է իրազեկված լինեն։ Այո, բնակիչներին մենք միշտ իրազեկում ենք, նա միայն այս տարի էր, որ չկարողացանք հավուր պատշաճի նշել և ընդհանրապես չկարողացանք նշել սպարողների պաշտպանության միջազգային օրը կորոնավիրուսային իրավիճակից ելնելով, այդ ընթացքում մենք մոտարապես մեկ շաբաթ և ավելի իրականացնում ենք իրազեկման աշխատանքներ, բուկլետներ, ֆլայերներ ենք բաժանում և իրազեկում ենք, և որ սպարողները իրենց իրավունքները իմանան և հետևեն իրենց իրավունքներին։ Ցավոք սրտի այս տարի չստացվեց, հուսով ենք եկող տարի մենք ավելի լավ հնարավորություն կունենանք։ Շնորհակալություն շատ, ավելացնելի բան ունեք։ Չէ, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, ավարտենք։